Можно праски на татарке. Ништа татарк? Така ураган хаснан. Սանա սարախպերը ներող լինի, բայց մենք չհասկացանք, չհասկացանք, թե շահմար թագավորի հրամանը, ինչի մասին էր։ Հա, ինչի մասին էր։ Չհասկացակ, հա։ Չէ, չհասկացակ։ Անուշարա, Սանա սարախպերը։ Անուշարա։ Հինգոսկի, չունսամեն է հինգոսկի, չէ ինձ հինգա պետք։ Վրահասեք ես պարավորդունը հինգոսկով տամձեց։ Լավտաշակա չես պոշմանի։ Չեմ ուզում։ Ախր ինձ ընդամենը մի ոսկի ամնացել, մի ոսկի։ Ես պախոնից պիտի թակավոր դարնամ, կեզ ավաշկով կնայեմ, առաջ կկաշեմ, փոխարենը մի ոսկի։ Այմար, չեմ ուզում։ Եղաճաղացը մի պարավոր խանիտ մեջ լիկա ագուստեղեն, հինգ ոսկի։ Վեցը տակ, մեկ է հետ կտա, ով է ուզում, մոտ եկե, մոտ եկե։ Մի ոսկի չերեքում է, լավ տաշտակա չես պոշմանի, մի ոսկի, ընդամենը մի ոսկի։ Ար, ար, հոգիս ազակ, տաշտակը։ Չեմ ուզում կեզ մնա։ Շամ մարստանի ազնիվ հպատակներ, պարձեք ձր բաղթը, սուտ ասեք, ձեզ սպասում եմ ամբողջ թագավորություն, պարկ մեծը հոգի շահմարի։ Պարկ մեծը շահմարի։ Պարկ էր։ Պարկ մեծը շահմարի։ Դե դուր, իսեք։ Այոքի շահմարի։ Պարկ, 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 Հինգ ոսկի։ Բարյաչում թակավորն աբրածքինը։ Սարսաղաման ծիվաճագալ, հայտնի է կեզ, որ եթե մեծ շահմարը չհավատաց քո խոսքին ու ասեց սուտ է, դու թագավորություն կստանաս։ Ընդմիշտ, չէ թագավորն Աբրասկենը։ Ահա, ընդմիշտ։ Ու այդպես է համաձայնը։ Դե, ասա սուտը։ Թագավորն Աբրասկենը, իմ հերը մի դագանակ ուներ, այստեղից մեկնում էր երկնքում աստղերը խառնում։ Կպատահի, իմ պապն էլ մի չի բուխ ուներ, մի ծերը բերանին էր դնում, մյուս ծերը մեկնում արգակից վառում։ Բա։ Հաղթեց ճաճանչապալ շահմարը։ Տարեք։ Եղեցինք շարժումների նախարարը, սկսեք։
իսկ հիմա Շահմարստանի տիրակալի թագը քեզ է սպասում։ Ներողություն տեր թագավոր, ես վաղ պետք է գայի ուշացա, երեք շատ անձրև տեղաց, կայծակներ տրակեցին, երկինքը պատրվեց, գնացել էի կարկատելու։ Պրծար տեր թագավոր։ Արաբոջան, անձրև տեղաց, բան էր կարկատել, բան։ Հա, բարի գործ ես արել, բայց լավ չէ իր կարկատել, ես առավոտ էլի անձրև թապվեց, անձրև թապվեց։ Սան մի տաս ծիջի մոտ ավելացրեք, որ սարենց ուտո երկինք ավելի շտորկով կարկատի։ Տաս ծիջի մոտ հաղթեց մեծն շահմարը։ Բարի հաջողում թագավորն Աբրասկենը։ Թագավորն Աբրասկենը, ես եկել եմ Չաշար թագավորի պարտքը տանեմ։ Ինչ պարտք։ Մոռացել ես, ախար դու Չաշար թագավորին 7 կոտ ոսկի ես պարտք։ Բա օ մեծն շահմար, ճիշտ ասում այս մարդը, հենց 7 կոտ։ Էդո է Չաշար թագավորը։ Մեծն շահմարը ինքն էլ գիտի, որ այդպիսի թագավոր չկա։ Ճիշտ ասում, պարտք է։ Դե որ այդպես է, ոսկին տուր, որ տանեմ Չաշար թագավորին տամ։ Ոսկին, հա։ Ես ունեմ պարտք Չաշար թագավորին, հա։ Որ այդպես է, թող քո Չաշար թագավորը գա, ու իր ոսկին տանի։ Գագաթ իմաստության, հաղթեց մեծն շահմարը։ Տարեք, թագավորն Աբրասկենը, ախր խոսքը սկիզած մնա, թողեք ես ձեր բանուն եմ ասելու, չեմ գնա։ Փառք իմաստության գագաթան հաղ շահմարին, փառք, փառք, բերեք, թագավորն Աբրասկեն, այս ինչ եմ լսում, մեր բազարժան Չաշար թագավորին օրը ցերեկով թալանել էր, արքայական կարգը խլել, շորերը հանել, նազիր վեզիրին քշել, փաստրել, էն էլ որտեղ, արդարադաշ շահմարի հողում, էն էլ ովքեր, արդարադաշ շահմարի նախարարները։ Այդպես, հա։ Հա, թագավորն Աբրասկեն, այդպես։ Ուրեմն Չաշար թագավորին թալանել են, հա։ Թալանել են թագավորն Աբրասկենը, ոսու չեմ ասում։ Չէ, ինչի պետի սուտ ասես որ։ Դե ինչի մանամ թագավորն Աբրասկենը, ախր էտ անիրամ նախարարները իրենց թագավորի պատվի մասին էլ հետ չեն մտածում, բա։ Պատվարժան շահմար, ճիշտ ասում այդ սմարտը։ Էդ որ նախարարն է թալանել պատվարժան Չաշարին։ Ես սաթիս ցույց տամ թագավորն Աբրասկենը, սա չեր, սա էլ չեր, ես մեկն էլ չեր, ես մեկն էլ, սա էլ, այս մեկն է թագավորն Աբրասկենը։ Ի՞նչ ասում ես։ Հա, սա էլ էր, հա, սա էր թագավորն Աբրասկենը։ Սուտ է ասում, թագավորն Աբրասկենը, առնի չը վկա 4 օրա ոչ ոգի չեմ թալանել, սուտ է ասում, չենոտ։ Թե ես հյուրերը չէին լինի, հիմի դու ծարես կախված օրորվում էիր, իսկ վաղը հաղիցըդ կգամ, հա։ Շատ շնորհակալ եմ թագավորն Աբրասկենը, ով արարիչ, դե հիմա ասա, թե ով է ավելի արդարադատ և ավելի ողորմած, դու թե շահմար թագավորը։ Շնորհակալ եմ թագավորն Աբրասկենը, շատ շնորհակալ եմ։ Էդ ինչ ասաց շահմար թագավորը։ Շահմար թագավորը հենց հիմի իմ ականջին ասաց, որ մի հրաման է գրելու,
որ չարչար թակավորից թալանած ասել է կարկը, ձիերը, շորերը, կվերադարձնի տիրոջը։ Ճիշտ եմ ասում թակավորն Աբրածկեն, հա՞։ Ասում եմ ճիշտ է, թե սուտ թակավորն Աբրածկեն, հա՞։ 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 Ահա, տեսակ, փառք ամենաարդար շահմարին։ Փառք, Հիացտում է կո խելքն ու խորամանկությունը, այդպես էլ կանենք, հենց որ ես անիրավ դահարիչիս դուրս գնա, մենք կոտված հրամանը կկրծնենք։ Սարիբեք, հրամայում եմ վերադարձնել։ Հիմի չհասկացանք, չախ-չախ թակավոր կա թե չկա։ Չախ-չախ թակավոր։ Չախ-չախ թակավոր է։ Հա։ Չախ-չախ ստանում երևի։ Չախ-չախստան, չախ-չախածովի ապին երևի։ Չախ-չախածով։ Գրիր, մեծն շահմարը հրամայեց թակավորական կարապանին և թակավորական դերցակին վերադարձնել պատվարժան չախ-չախ թակավորի ապրանքը, անունդ ինչ է։ Գիկոս, Իշխան Գիկոս։ Ես չարշախ թակավորի առաջին մեզին։ Չեք հավատում։ Իշխան Գիկոսին։ Հետո կհավատում։ Խնդրեմ, Իշխան Գիկոս, թե որ տեսնես շախ-շախ թակավորին, շատ-շատ բարև կանես շախմար թակավորից։ Աչքիս վրա։ Հաղթեց։ Մեծն շահմարը։ Մեծն շահմարը։ Հայ շահմարին։ Փառք, փառք, փառք։ Նրիս փառք շահմարին։ Փառք, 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 փառք։ Հերիք է։ Մի անգամ էլ փառք շահմարին։ Փառք, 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 փառք։ Թակավորական հրամանը։ Հրամանը։ Գիկոսի մոտից դարձնել, դարձնել, գրա։ Հորի հրաման արդեն մեզ մոտա։ Պարքի վադրել։ Ուր է իմ հրամանը։ Ես մեղկշում եմ։ Ուր է իմ հրամանը։ Ադիսյան իտոս է պոխել։ Շտապ գտնել ու բերել իմ հրամանը։
ճաճողում ճաճախովանես։ Բարյաճողում։ Հովանես։ Ասագի գոժան։ Քանի տարեկան կաս։ Ես։ Դու։ Ասում եմ մի 50-60 տարեկան կլնեմ։ Այդ հաշիմները անթարամն է պահում։ Այդ 50-60 տարվա մեջ քանի սուտ ասած կլինես։ Ես։ Դու։ Դե որ տիկոսից խաբած չլնեմ։ Մի 5-6 սուտ։ Դե որ այդպես է, Հովանեսիս ասեմ, դու էլ ես Հովանես պիտի դառնաս թագավոր։ Չախ թագավոր։ Ես։ Հա։ Ասմես, թակավոր։ Ժողովուրդը պահանջում է։ Ախարարիչ, ինչքան բախտավոր կլնեինք, որ մեր երկիրը ղեկավարեր ջրաղասպան Հովանեսը։ Տեսար։ Անթարամ։ Այ անթարամ։ Գիգոս դեկելա խնդրումա, որ գնամ թակավոր դառնամ։ Խեղդ ինչա կտրում։ Գնամ, թե չգնամ։ Ասմա գնա։ Դե որ այդպես է տերիմ, հագնվիր, չէ որ թագավորության գործերը քեզ են սպասում։ Հենց հիմա։ Այե, ախար դու էլ գիտես, որ երկիրը առանց թագավորի թագավորություն չի։ Բայց ջրաղացսում եմ թողնելու, չէ, չեմ գնա։ Տերիմ, ես քեզ իսկույն արքայական տեսքի կբերեմ։ Բեկաց։ Լավ Կիկոսյա, մի բարգանա, կգամ էլի, ասացի կգամ։ Տոպրակիդ միջին ինչա։ Մի կտորը հացու պանիր է, Կիկոսյան, ախր դե ծառայության եմ գնում։ Ժպտա թագավորն Աբրածկենը։ Խնդրեմ, տերիմ։ Էյ, ասու օրմասներ, դես համար չարչա թագավորը նախաճաշ է ուղարկում։ Բռնեք։ Գնացին։ Ես չախ թագավորն եմ, եկել եմ պարտքը ստանեմ։ Սա ջրաղացպան Հովանեսն է։ Ջրաղացպան Հովանեսն է։
ճրախացպանովանեսնա։ Թակավոր Նապրածկինը սա ճրախացպանովանեսնա, վրայի հագուստն կոտվածնա։ Տեսնում եմ։ Zakot in gdan boski hed kberik. Հարևան չախչախ թագավորին։ Հազար բարով Շահմար ախպեր։ Մենք որոշեցինք, որ քո պարտքը, յոթ կոտ ոսկին, մեր զորքով ու զենքով պաշտպանված, հանձնենք քեզ, որ ապահով հասցնեն քո երկիրը։ Շատ շնորհակալ ենք, զորքով, զորքով։ Թագավորն Աբրասկենա, մեզ զորքի ինչին է պետք։ Ա, ինչին է պետք։ Մենք զորք ունենք։ Ա, մենք զորք ունենք։ Էդ ինձ զորք է։ Ուր է ձեր զորքը։ Կա, կա, հոսուտ չենք ասում։ Հոսուտ չենք ասում։ Գնանք տեսնենք։ Հա, չէ, սուտը որն է, ասում եմ գնանք տեսնենք ձեզ զենքո զրահով, թե չէ ես անգամ էլ, որ ճախ-ճախ թագավորին թալան են, շատ կվշտանամ, շատ։ Տերիմ զորքը պատրաստես քերթի և քո արքայական հրամանին ես սպասում։ Իշխան Գիգոս, հրամայում եմ։ Հազարապետներ, կատարեք հրամանը։ Քարք Շահմար թագավորին։ Քարք Արջար Շահ թագավորին։ Ինձ զորք, հեսա Շահմար ախպորիսս իմ յոթ կոտ ոսկին ստանում եմ ու գնում մի չորսին երկիր գրավում։ Յոթ կոտ ոսկին տար։ Յոթ կոտ ոսկի։ Բայց ոնց պիտի ապրեմ, ախար ես թագավոր մարդ եմ, դու ուն երեխայ եմ պահում, համ էլ երկիր եմ կառավարում։
շահ թակավորը այդպեսի բաներ չի զիրում։ Աստված չանի մեկնումեկը նորից պրշտա, չաղ-չաղ թակավորը զորքը ես կողմը շուրկը տողու ձեզ բնաչ ինչ կանի։ Շահմար թակավորի կարոր բանն եմ ասելու։ Եսը շահմարը շահմարսույի խոսամու։ Սարիբեկ, լսում եմ իշխան Կիկոս։ Անունդ ինչ էր։ Սարիբեկ, շախմարը քեզ քանի ոսկի էր տալիս։ Բարական երկու ոսկի։ Չաղ-չաղա քեզ, չորսը գտա։ Սարիբեկ, լսում եմ իշխան Կիկոս։ Կարդա շահմար թագավորի հրամանը։ Եվ այսպես ի գիտություն շահմարստանի բոլոր հպատակներին, ով որ այնպիսի մի բան ասի, որ ես ասեմ սուտ է, թագավորությունս կտամ նրան, շահմարստանի տիրակալ մեծ շահմար։ Այսօր շահմարստանի պատվարժան հպատակների ներկայությամբ ինքը մեծ շահմարը կամեցավ բացականչել սուտը! Պարկ նրնձա չաղ-չաղ թագավորին! Պարկ! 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 Շամա խրսեղ մումա, ոչինչ դիմացիր, բաշ ահմարի ճանը կարեր, Հեղս մարդ, ալա մի տես սազումա։ Հոտից գլուղ թակավոր ես։ Կիկո ժամբան չի պարկ չեն կանչում, ալա ժամանակը չի։ Հիմա կասել։ Ձեր նոր տիրակալին, չաղ-չաղ թակավորին պարկ, չաղ-չաղ թակավորին պարկ, պարկ, էլի պարկ, նորից պարկ, հիմա թակավորն Աբրասկենա, արձակիրքո Անդրանիկ հրամանը, ժողովուրդը սպասում։ Ասում ես հրաման արձակեմ, հա։ Վարտավոր ես թակավորն Աբրասկենա։ Սարի գրխին, էտո են տեղ, մի հատել են ստեղ, մի խոսքով, չորս կողմը, ճաղացներ սարկեք։ Պրացկինա, ճրաղացները պատրացն են։ Հո, թո աշխատ են։ Աշխատեցնել ճրաղացները։